Alan Simonyan. Dear Mr. President, dear colleagues, ladies and gentlemen. Հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, տիկնայք եւ պարոնայք. Ցանկանում եմ երախտագիտություն հայտնել այս համաժողովին մասնակցելու հրավերի եւ այս հիասքանչ քաղաքում մեր պատվիրակությանը ցուցաբերած ջերմ ընդունելության համար։ Addressing my European colleagues on this platform for the first time is Այս հարթակում առաջին անգամ իմ եվրոպացի գործընկերներին դիմելը մեծապես կարևոր է եւ ես անկեղծորեն գնահատում եմ ինձ ընձեռած այս հնարավորությունը։ Dear colleagues, given the conference's focus on Russian invasion of Ukraine, Հարգելի գործընկերներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ համաժողովի ուշադրության կենտրոնում Ուկրաինա Ռուսաստանի ներխուժման հարցն է եւ մերձավոր արևելյան հակամարտությունը, ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանը հաստատակամորեն պաշտպանում է Ուկրաինայի, ինչպես նաեւ Մոլդովայի, Վրաստանի, Կիպրոսի եւ բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը։ Միջազգային տարբեր հարթակներում մենք միշտ աջակցել ենք Պաղեստինյան հիմնախնդրի խաղաղ կարգավորմանը երկու պետությունների սկզբունքի հիմնման վրա։ The topics of the conferences are pressing. Այս համաժողովի թեմաները հրատապ են։ Մենք հայտնվել ենք տեխնոլոգիական հեղափոխության նոր դարաշրջանում, ապշեցուցիչ եւ միաժամանակ վտանգավոր, որն արտահայտվում է բեկումնային առաջնընթացներով եւ սոցիալ-քաղաքական կյանքի համար սպառնալիքներով։ Սոցիալական մեդիայի նշանակությունը չի կարելի թերագնահատել, քանի որ արհեստական բանականության օգնությամբ ապատեղեկատվության արագացված տարածումը կարող է սրել լարվածությունը հասարակությունների ներսում եւ մարդկանց միջեւ, հրահրելով հակամարտություններ եւ վտանգ ներկայացնելով ժողովրդավարությանը, քաղաքացիական ազատություններին եւ անվտանգությանը։ Այս համատեքստում հակամարտությունից ուժեղ տարածաշրջանները գնալով ավելի խոցելի են դառնում։ Հետևաբար այս մարտահրավերները հաղթահարելու համար արդյունավետ քաղաքականություն մշակելը հրամայական է։ Armenia faces daily security threats. Հայաստանը բախվում է անվտանգության ամենօրյա սպառնալիքների, այդ թվում հիբրիդային պատերազմի հարձակումների։ Ադրբեջանն օգտագործել է տարբեր լրատվամիջոցներ եւ սոցիալական ցանցեր հայկական տարածքներն աստիճանաբար զավթելու համար։ Տեղադրելով կեղծ տեսանյութեր, որոնք իբրև ցույց են տալիս հայկական զորքերի տեղաշարժը, Ադրբեջանը ձգտում է Հայաստանին ներկայացնել որպես ագրեսոր, հարձակման համար պարարտ հող նախապատրաստելու եւ սեփական ագրեսիան արդարացնելու համար։ Our eastern neighbor was not alone in its use of technologies. Մեր արևելյան հարևանը տեխնոլոգիաների օգտագործման հարցում միայնակ չէ։ Ռուսաստանը սպառնալիքների եւ ապատեղեկատվության արշավ է կազմակերպում։ Մտահոգի չէ, որ Ռուսաստանի կառավարության բազմաթիվ պաշտոնյաներ համարձակվում են թելադրել Հայաստանի շահերը եւ խոսել հայ ժողովրդի անունից։ The hybrid attack mounted by Russia and Azerbaijan against Հայաստանի դեմ Ռուսաստանի եւ Ադրբեջանի հիբրիդային հարձակումը, որը կապված էր ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցած Եռակողմ հանդիպման հետ եւ որին մասնակցում էին Հայաստանի վարչապետը, Եվրահանձնաժողովի նախագահը եւ ԱՄՆ պետկարտուղարը, ասվածի վառ օրինակն է։ Ապատեղեկատվությունն ու ԱԲԿ-ն օգտագործվել են այս հանդիպման կայացումը կանխելու համար, եւ քանի որ այն չհաջողվեց, փորձ արվեց խեղաթյուրել հանդիպման արդյունքները։ Ի պատասխան վերջին իրադարձություններին Հայաստանի կառավարությունն արգելեց ռուսական պետական հերոստատեսությամբ քարոշչական հաղորդման հերարցակումը Հայաստանի տարածքում, ապելության խոսքի տարածումը եւ Հայաստանի ներքին գործերին միջամտությունը դադարեցնելու նպատակով։ Հայաստանը հաստատակամ է խաղաղության իր հանձնարարության մեջ եւ մերժում է պատերազմի ցանկացած դրսեւորում մեր տարածաշրջանում կամ աշխարհի ցանկացած այլ վայրում։ Մենք հակամարտությունների կարգավորման համար փնտրում ենք խաղաղ լուծումներ եւ պաշտպանում ենք ժողովրդավարական արժեքները, համոզված լինելով, որ դրանք զարգացման հիմնակարերն են։ Մենք հուսով ենք, որ մեր եվրոպացի գործընկերների եւ բարեկամների հետ միասին կարող ենք դադարեցնել եվրոպական տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում ժողովրդավարությունների դեմ հիբրիդային պատերազմը։ Շնորհակալություն։ Thank you very much.